Հայաստանի հարավեցյալ նախագահ Արմեն Սարգսյանը երկու օրի աշխատանքային այցով Տավուշի մարզում է՝ Տավուշի մարզպետ Հայկ Չոբանյանի եւ Տավուշի թեմի հոգևոր առաջնորդ Բագրատ Եպիսկոպոս Գալստանյանի ուղեկցությամբ Արմեն Սարգսյանն աիցելել է սահմանամերձ Չինարի գյուղ Yerevan դպրոցում հանդիպել դպրոցականների հետ։ Այնուհետև նախագահն աիցելել է Բերդ քաղաք Տավուշ տեքստիլ ընկերություն ցանոթացել արտադրամասի աշխատանքին։ Հայաստանի Հարավատյացիան նախագահ Արմեն Սարգսյանը Լիբանանի լիբանան մայրաքաղաքում Բեյրուտի նավահանգստում տեղի ունեցած ուժգու պայթյունի հետևանքով ստեղծված իրավիճակը եւ Լիբանանահայ համայնքի հետ կապված խնդիրները քննարկել է հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահ Պերս Սեթրակյանի հետ հեռախոսազրույցի ընթացքում։ Նախագահ Սարգսյանը եւ ՀԲՄ նախագահն անդրադարձել են պայթյունի հետևանքներին, մասնավորապես Լիբանանահայության կրած մարդկային եւ նյութական կորուստներին։ Զրուցակիցները քննարկել են Լիբանանայի համայնքին Եվ ճգնաժամային բնույթող ժանդակությունը պետք է շաօնակական լինի։ Երկուստեք կարևորվել է համակարքված օկնության ծրագրերի իրականացումն ինչպես պետության, այնպես էլ ազգային եւ եկեղեցական կառույցների կողմից։ Նախագահն աեւ նամակներ է հղել Տանն Կիլիկիա Կաթողիկե Հայոց Կաթողիկոս Պատրիարք Ամենապատիվ եւ Գերերջանի Գրիգոր Պետրոսի Կապրոյանին եւ Մերձավոր Արևելքի Հայ ավետարանական Եկեղեցիների Միության Նախագահ Վերապատվելի Մկրտիչ Караգյոզյանին։ Խորը ցավեմ ապրում բարեկամ Լիբանանի, գույն դժբախտությունից։ Դա ոչ միայն մարդկային դժբախտություն է, այլև աղետ, մասնավորապես նշված է նախագահի նամակում։ Այս դժվարին պահին հայրենիքը ձեզ հետ է ու ձեր կողքին ցավակցում եւ աշտակցում է պայթյունիստ ուժած բոլոր զոերի հարազատներին ու մերձավորներին շուտապույտ ապակինում եւ կազմդրում է մախտում բոլոր վիրավորներին։ Բեյրութում օգոստոսի 4-ին տեղյունացած Պայթյունի հետևանքով զոհված հայերի թիվը հասել է 13-ի, Արմենպրեսի հետ զրույցում այս մասին ասել է Արտակին Գորցեի նախարարի մամուլի խոսնակ Աննան Աղդալյանը։ Քիչ առաջ Լիբանանում Հայաստանի դեսպանությունից փոխանցեցին, որ զոհված հայերի թիվը հասել է 13-ի, ասել են նա։ Լիբանանի ոայրակախակին ավանգստում տեղյունացած պայքունից հետո, որը բազմաթիվ զոհերի եւ ավերածությունների պատճառ է դարձել Բեյրութում հակակառավարական ցույցեր են սկսվել։ Այդ մասին հայտնել է Լիբանանի ազգային ներդրատվական գործակալությունը։ Նշվում է, որ ցուցարարները հրկիզումներ են արել, 탈անել են խանութներ եւ քարեր net-ել իրավապահների վրա ոստիկանները ստիպած են յեղել արցունքաբեր գազ օգտագործել։ Օգոստոսի 7-ին Հայաստանի Հանրապետության Զինված ուժերի գլխավոր штаബി պետ գեներալ լեյտենանտ Օնիգասպարյանը հետևել է դեսանտագրոյա ինստորաбаժանումների վարժանքներին, հարապետության հրափարեվ մցան ուղությամ տեղակայված զորավարումներից մեկում անցկացվել է մարտավարական զորավարժություն դեսանտագրոային ուժերի ռազմական ավիացիայի հրետանային հրաձգային եւ մոտորաձգային ինստորաбаժանումների ներգրավմամբ։ Սցենարի համաձայն հակառակորդը գրավել է հայկական հենակետ եւ զբաղեցրել նպաստավոր պայմաններ առած շարժվելու համար հայկական ուժերն տազատագրել պայմանական գրաված դիրքը զինված ուժերի գլխավոր штаബി պետը բարձր է գնահատել անզնակազմի պատրաստականությունը եւ մարտունակությունը ինչպես նաեւ համապատասխանցումները տվել ստորաբաժանումների հրամանատարներին Հայաստանի Հարավատեսյան գլխավոր տվյալների խազության եւ Ռուսաստանի Դաշնության գլխավոր տվյալների խազության համագործակցության արդյունքում եւ արտակին գործերի նախարարության օժանդակությամբ Հայաստանի Հարավատեսյան ոստիկանության օպերատիվ աշխատակիցների խումբը օգոստոսի 6-ին Հայաստանի Հարավատեսի լավասում արմիների կողմից հետախուզվող Լևոն Հրաչյանի Սարգսյանին։ Լևոն Սարգսյանին Հայաստանի Հարավատեսի լավասում արմիներին հանձնելու մասին գլխավոր տվյալների խազության միջնորդությունը Ռուսաստանի Դաշնության գլխավոր տվյալների խազության կողմից բավարարվել է ծույլ թվականի մար փոխումը հանձնելու մասին որոշում նույնական ուժի մեջ մտնելուց հետո այս մասին տեղեկացրել է հայաստանի հարաբերական գլխավոր տվյալների խորհրդական ղոր աբրահամյանը